Տաթև Սողոմոնյան, ծնվել եմ 1987 թվականի մարտի 11-ին Մարտունու շրջանի Բերդաշեն գյուղում Արցախի, բայց վերջին 20 տարին ապրում եմ Ստեփանակերտում եւ հենց այնտեղից եմ տարհանվել տեղով։ Տեսեք, միջև վերջին իրադարձությունները սեպտեմբերի 20-ի պատերազմի ժամանակ եք դուք ստիպված եղել դուրս գալ Արցախից, թողել ձեր տունը։ Երբևէ ես Արցախից դուրս չեմ եկել, իհարկե այնտեղ աշխատանքի բերումով լինում էի Հայաստանում, ու երբևէ չեմ մտածել, որ կարող է հանկարծ ինչ-որ երկար ժամանակով ես դուրս գամ, ու միջև վերջին պահն էլ, ասեմ, որ ամենավերջին դուրս եկողներից եմ եղել Ստեփանակերտի, ամսի 39-ին ենք դուրս եկել, մնացինք 10 օր, հույսնելով, որ կարող է ինչ-որ բան փոխվի շրջադարձային, ինչ-որ դեպքեր փոխվեն և այլը, և հնարավոր լինի մնալ, ու մտածում ենք նաև, որ գնացողները հետ կգան ճանապարհից, այդպես սպասում ենք տանը, անգամ այդպես հավատացած, որ կարող է մնանք գոնե ինչ-որ ժամանակ, գոնե չգիտեմ ինչ-որ պայմաններով։ Միջև սեպտեմբերի 19-ի դեպքերը դուք շուրջ 9 ամիս ապօրինի շրջափակման պայմաններում եք ապրել, խնդրում եմ մի փոքր ներկայացրեք այդ օրերը ոնց եք անցկացրել։ Ճիշտ ասած, սկզբից չէինք հավատում, որ դա կարող է երկար շարունակվի, մտածում ենք մեկ օր, երկու օր, մեկ շաբաթ, երկու շաբաթ, ու անդադ այսպես օրերի խորհրդանշական հաշվարկումով մտածում ենք, որ պետք է ավարտվի այդ ամենը։ Կամաց-կամաց, բնականաբար, ինչպես բոլորը, մենք էլ արդեն զգացինք և սննդի ստուղություն, և հիգենայի պարագաների, և անգամ արդեն վերջին ամիսներին բոլորը գիտեք, որ իրոք, որ համարյա ոչինչ չկար, ես մեր ընտանիքը բազմանդամ ընտանիք է, փոքր երեխա ունենք տանը, ու իրոք, որ վերջի ամիսներին արդեն ընդհանրապես մեծ քանակի մթերքների պակաս կար։ Իմ բախտը այն բանով է բերել, որ մենք սեփական տան էինք ապրում, ունեինք այգի, որոշակի այսպես պահուստային մթերքներ, և այդպես կարողացանք գոնե դիմադրել, բայց ես գիտեմ, որ այդ պահին կային ընտանիքներ, որոնք ավելի վատ վիճակում էին, քան իմ ընտանիքը կոնկրետ։ Վերջին օրերին արդեն, վերջին սեպտեմբերի առաջի օրերին արդեն անգամ հացի խնդիր կար, էլ չեմ խոսում շաքարավազի, քաղցրավենիքի, թեյի և այլ անհրաժեշտ բաների մասին։ Բայց ասեմ, որ մենք մի տեսակ ոգևորությամբ, իրար օգնելով, այսպես չգիտեմ, նույնիսկ ուրախությամբ, մեզ թվում էր, թե դա մի մարտիրոսություն է, որ պետք է ապրենք և վերջում լավ կլինի ամեն ինչ, ձմեռը հանենք, այդպես էինք իրար ասում, իրար օգնենք, ձմեռը հանենք, ինչ-որ լավ բան կլինի գարնանը, չգիտեմ արդեն երբ, չգիտեմ, հավատում ենք ինչ-որ լավ բանի։ Երևի միջազգային հանրության ուշադրությունը, որ դիմացանք, երևի, չգիտեմ, գերտերությունների մասին ավելի բարձր կարծիքի էինք մենք, չգիտենք, մեզ թվում էր, որ այդպես հնարավոր չէ, մեզ թվում էր, որ այդ փորձությունը տրված է, որ մենք հաղթահարենք, որպեսզի պահենք մեր երկիրը, և այսպես մեծ ոգևորությամբ էինք դա անում, առանց տրտընջալու, առանց, չգիտեմ, ինչ-որ ավելորդ բաների, և համոզված եմ, որ այսօր եթե դուք հարցնեք որևէ արցախցու, ասեք դուք ուզեիր նորից նույնը լիներ, և դուք լինեք ձեր հողում, կասեինք այո, այս առատությունը անգամ մեզ դուր չի գալիս, մենք ուզում ենք լինենք մեր հողում, մեր երկնքի տակ, մեր տներում, թող լինի պակաս, թող չլինի, կիսասոված, բայց լինենք մեր երկրում, ավելի ուրախ էինք, ավելի ուժեղ էինք, ավելի հպարտ էինք այն ժամանակ։ Ինչ իրավիճակում էիք, երբ սեպտեմբերի 19-ի սկսվեց հերթական ագրեսիա։ Աշխատանքի էի ես, դուրս եկա աշխատանքից, Արցախի պետական համալսարանում էի աշխատում, դասախոս եմ, գիտությունների տեխնացու, բանաստեղծ, և գնացի, որ փոքր երեխայիս դպրոցից վերցնեմ, ինձ համար հանգիստ, տոնական շորերով, հանկարծ հենց կենտրոնական մասում քաղաքի ես պայթուն լսեցի, անգամ չմտածելու, որ դա կարող է ինչ-որ ահազան կլինի, գիտենք, որ դիրքերում լարված է, հարավի կողմից մտերը թշնամին, ունենք զոհեր, բայց նաև իրավիճակը վերահսկվում է և այլը, բայց երբ հետ նայեցի ու տեսա իմ հետևում հենց շտաբի մոտ ծուխ է բարձրանում, արդեն զգացի, որ լուրջ է վիճակը և շատ արագ մտա կողքի շենքի նկուղը, այդ պահին ամուսինս, ով զինծառայող էր և արդեն դիրքերում էր, զանգեց ու ասաց, որ ընդհանրապես տեղից չշարժվեմ, և այդպես ընտանիքի անդամներս բոլորս ծրված 24 ժամ մնացինք, ամբողջ գիշեր ոտքի վրա այդ նկուղում անցկացրի անձանոթ, փոքր երեխայիս հետ 5 տարեկան, բարեբախտաբար ձեռքիս հաց կար, այդ որ հասնում էր մեզ 1.5 հացը բաժինը օրվա, դրանով սնվեց իմ երեխան, մինչև որ, դե գիտեք, արդեն 24 ժամից հետո ամեն ինչ վերջացավ, ի վնաս ամբողջ արցախահայության, անգամ տարօրինակ լռություն եկավ, մի անսպասելի լռություն, և հասկացանք, որ արդեն ամեն ինչ անդարձ կորած է։ Առաջին օրերին շատ այսպես տագնապալի խուճապ էր,
չգիտեմ, չեմ ուզում որևէ որակում տալ կամ որևէ ինչ-որ ուժի վերագրել այդ տագնապ, այդ խուճապը, թե մարդիկ ինչպես էին օր առաջ, ժամ առաջ փորձում լքել քաղաքը, ես նույնպես եմ ասում, մտածում էինք, ես ամուսին շատ ուշ եկավ դիրքերից, ամսի 26-ին ինքը եկավ, ես չէի մտածում, որ կարող է իրեն թողնեմ դիրքերում և դուրս գամ, սպասում էի, մինչև ինքը գգար, որպես տան ղեկավար արդեն մտածեր, կողնորոշվեր, ինչ պիտի անենք, բայց առաջին օրերին ահավոր սարսափ էր, ահավոր այսպես երուզեր էր, գիտեք նաև պայթյունը այդ ամենը ավելի այսպես խորացրեց, բայց վերջին արդեն 28-30 մի այսպես խաղաղ, հանգիստ իրավիճակ էր, առանց ինչ-որ ձայների պատերազմական, առանց ինչ-որ, բայց ամայություն, արդեն փողոցները լրիվ, խանութները այսպես ջարդված, տները բաց, փողոցներում այսպես իրեր թափթված, աննկարագրելի բաներ, չգիտեմ, երբ դա բարերով չենք ասի, անգամ այսքան ամիսներ անց ժորանում ենք որակում տալ այդ իրավիճակին, ահա որ տխուր և դառը իրականություն էր, նույնպես եմ ասում, բայց մինչև վերջին պահը երևի թե ոչ ոք չէր պատկերացնում, որ կարող է վերջին անգամ փակի իր դուրը, փակի կամ չփակի, չգիտեմ, վերջին անգամ նայի իր տանը, իր այգուն, իր ճանապարհներին, բոլորս մտածում ենք, որ սա ժամանակավոր տարհանում է և կվերադառնա, կոնկրետ ես այդպես էի մտածում, եթե հակառակի դեպքում գուցե և դուրս չգայի, այդպես եմ մտածում։ Ճանապարհը ինչպես հասկացա։ Այո, մենք մի քիչ ավելի հանգիստ անցանք, նույնիսկ եմ ասում, վերջին դուրս եկողներից ենք, քիչ էր հցանումը, կանգնեցրին, այսպես հաշվեցին մեքենայի մեջ եղած մարդկանց քանակը, ռուսերին ինչ-որ բարեր ասացին և այսպես սպայի ճանապարհ։ Դուք ականատեսնեք եղել տեղի ունեցածի ու ձեր բնութագրմամբ ինչ էր կատարվածը։ Ես չեմ հասկանում, հենց այդ հարցն էին տանջում, մինչև հիմա ես չեմ հասկանում և ամեն երեկո, երբ ես փորձում եմ քնել, այսպես ինքս ինձ հանգստացնում եմ, որ սա շատ մեծ անլուծելի խնդիր է ու սա վերջը չէ, այդպես եմ մտածում, ես մի սպասում եմ, որ սա ոտը հնարավոր չէ, երբևէ Արցախը չի եղել առանց հայի, ասում ենք 10 հայ, 20 հայ, 30 հայ, 50 հայ, դա չէ խնդիրը, երբևէ Արցախը առանց հայի չի եղել և ինձ թվում է, տիեզերական ներդաշնակություն ասեմ, թե ինչ-որ չգիտեմ, ինչ-որ աստվածային վերահսկողություն ասեմ, թե ինչ-որ արդարություն կոչենք, չի կարելի այդպես, եթե այդ հողում ես ունեմ ապուպապ թաղված, եթե այդ հողում հազարամյակներ շարունակ հայ է ապրել, այնտեղ իմ նախնիների գերեզմաններն են, ապա հնարավոր չէ, ինձ թվում է, չնայած պատմության մեջ կան դրա նախադեպերը, բայց փորձում եմ չհավատալ, որ սա վերջն է, ես թվում է ինչ-որ միջանկյալ քաոսային իրավիճակ է, որը պիտի լուծվի։ Հիմա Հայաստանում ինչ խնդիրներ ունեք և արդյոք ձեր ապագան տեսնում եք այստեղ։ Առաջինը կեցուցա խնդիր ունենք, ես Արցախում բավականին մեծ տուն ունեի, երեքարկային տուն ունեի, բավականին այսպես կայացած կենցաղ ունեի, և երբևէ չեմ մտածել այլ միջավայրում տուն առնել, չնայած կարող էի, անգամ ոչ մեկ տուն, կարող էի 2-3 տուն առնել ես և Երևանում, և Աբովյանում, և այլ քաղաքներում, բայց երբևէ չեմ մտածել ես դրա մասին, իմ ամբողջ ներուժը, ներդնումը, ֆինանսական միջոցները ամբողջ դրել եմ Արցախի հենց այդ հողակտորի վրա, որ ես սիրել եմ, որ ես շատ կարոտում եմ։ Այսօր մենք ունենք այստեղ կեցության խնդիր, բնակարանի խնդիր, վարձով ենք ապրում, իմ ընտանիք այսօր վարձով է ապրում, Աբովյանում ենք ապրում, որպեսզի փոքր ինչ տաների լինի այսպես վիճակը, առաջինը երևի դա է, իսկ մնացածը փորձում ենք, աշխատանքի եմ արդեն անցել, աշխատում եմ, երեխաները դպրոց, համասան են հաճախում և հետո փոքր ինչ փորձենք նոր այսպես միջավայրին և նոր իրավիճակին հարմարվել, թե իհարկե հնարավոր է, չնայած ես չեմ սիրում հարմարվել բառը։ Անպայման, ոչ թե այստեղ, այլ Արցախում, և ես ինչքան որ հեռանում են մարդիկ, անգամ եթե ես շատ գուզեի, որ սա ամենամոտ գյուղում ապրեի, սահմանին, որ հենց առաջին գնացողը ես լինեի, ինչքան հեռանում են մարդիկ, ես ամեն գնացողի հետ միշտ եմ ապրում, հասկանում եմ մարդկանց, իհարկե, որ չեն կարողանում, բարձր են վճարները, աշխատանք չկա և այլը, բայց կաղաչեի, կխնդրեի, որ մի փոքր ինչ դա ուշ տեղի ունենար, մնայինք այստեղ միասնական, միաբանված, որ ճանապարհները վերադարձի, ավելի պարզ լինեն, ավելի շուտ մենք հասնենք մեր երկիրը, ինչքան հեռանում ենք, այնքան կարծես թե ստխունանում է վերադարձի հույսը։